Մենք շարունակում ենք բարի լույս այره փան Armeniani-ի եթերում։ Ծրագրի առաջին հատվածում ուրախությամբ հայտնեցինք, որ Կալիֆորնիայում COVID-19-ի հետ կապված вороժ զամանակապակումներ այլևս վերացել են, և այդ թեմայի վերաբերյալ մենք խոսենք հասարակական, քաղաքական գործիչ եւ COVID-ի թեմայով մեր սեփական ֆորցագետ Էլեն Ասատրյանի հետ։ Էլեն, շնորհակալություն որ առավոտը այս տերակ եկել եւ մենes հետ է քսում, ինչպես էք։ Best Steve, ը Լավ որ է, այսօր կարծում եմ։ Լավ որ է Կալիֆոռնիացիների համար։ Այո։ Ինչ համանախապակումների վերացումների մասին է խոսքը։ Այսօրվանից կարող են նրանք, որոնք vaccination արդեն ստացել են կամ մեկը կամ երկուսը կարող են маսկ չահակնել։ Օ, ես գիտե երկուսի դեպքում, սակայն հաստորեն, եթե մեկն է կստացել, ասում են որպես vaccinated եղած մասեր կա օրենքի, որը ճշտում է, որ երկու շաբաթը պետք է անցած լինի, ըհա, բայց այսparent մասկաները բացի դրոծներից, հիվանդանոցներից, բանտերը մեծահասակների տարածքներում կարող են մարտիկ մասկա չհակնել։ ըհա ճշտեմ, որ դա կապված է ամեն անհատ բիզնեսներից, եւ ամեն բիզնեսը կարող է ունենալ իր օրենքը այə գիտեմ նաե որ բիզնեսները կարող են վերադառնալ իրենց նորմալին մոտ աշխատանքի, այսինքն ոչ սամարապակումներ կան մարդկանց քանակության վերաբերյալ եւ ոչ էլ սոցիալական հեռավորության, ինչպես հասկանում ենք, այո։ Այո, թե դալինի այս պահին օրնակ ջիմերը, ռեստորանտները, բարերը ամեն մեկ ուներ իր քանակը 100%-ով կարող են բացվել եւ իհարկե օրնակ Disney Land-ին նման տեղը, որը մոտ 35% էր, ապա հիմա կարող է 100% բացվել։ Խոսենք նաև այն մասին, որ մի շարք հաստատություններ, որոնք նախատեսված են սպորտի, միջոցառումների կամ ժամանցային միջոցառումների համար, այլևս կարող են վերադառնալ աշխատանքի, հա, ինչպես հասկանում են։ Արդյոք սրանում էլ են չկան ռիսկեր։ Ա որบทով ի վերջո բոլորը հավակվելու են միտեղ ու վարակի ռիսկը կարող է ավելանալ։ Թե այս դեպքում կարող են մասնակցել, եթե ունեն վակտինացում։ Այս բան են ասում, որ vaccination-ի նրանք, որոնք vaccination ունեն, կարող են մաս կանչը հակնեն։ Այն մեծ առիթների համար, եթե կազմակերպած է նɜrs-ը, ապա 5000 հոգուց ավել է ը ավելի ժամանակ է երբ որ այդ վակսինեյշնի ըը proof of packet-ը ցույց տալ եւ եթե դուրսն է կոչենան ու որ 10000 հոգուց ավել։ Իհարկե ռիսկը կարծում եմ կա ճիշտ մնացած նահանգների նման verification system-ը լինելու է ըը վստահության վրա, ըը ինքնահանգը իհարկե դրան ունի, բայց այս բանին ասում է որ թողում է որ բիզնեսները որոշեն իրենք ինչ տեսակի օրենք են ներդնելու, բայց այդ օրենքները պետք է նաև դրվի ինչ-որան վրա։ So for example, որpiece հանկարծ հետո ֆտրակարարության հարցը լինի, եթե օրնակ խանութը որոշում է որ ինքը շարունակելու է ստիպել որ իրենց clientները եւ customerները օգտագործեն маսկա, ապա այդ հոգտը մեծ խնդիրներ է առաջացնելու։ Վստայում, դա վստայիմ կոնֆլիկտների պատճառ է դառնալու։ Ի դեպ երեք սուպերմարկետում հրաժգությունը տեղի ունեցել միայն դիմակ կրելու կամ չկրելու համար։ Եթե օրենքը բոլորի համար հավասարապես չի գործում, այսինքն մարդը կարող է իր տարածքում որոշում կայացնել, վստահաբար դա առաջացնում է խնդիրներ, իսկ արդյոք դա ճիշտ մոտեցում է։ Սա ամեն բիզնեսը, որ իր որոշումն է կազմում, և կարծում եմ, եթե իրենք ճիշտ այդ նույն օրենքը դրվի բոլորի ամդը papa դա անձնական որոշում է եւ ամեն մարտ ինքը իր որոշումը կարող է կազմել, եթե ինքը ուզում է օկտեվի այդտեղից, թե ոչ։ Դիտեմ որ արդեն այսօր առավոտ infrastructure conflict-ներ են եղած իմում։ Մարտիկային, եղ որ ուզում էին որ ուրիշները ماسկա հակնեն, ուզում էին տեսնեն որ օրենքները ինչ է, ապա այդ ժիմը չեր գրել, օրինակ պետք է պետ ստուգվի եւ կամ քարտը պետք է ցույց տան կամ որևէ ը որը դիմի բանսը customer ների միջեւս արքոնֆլիկտ է եղել։ Շատ լավ, խոսենք նաև այն մասին, որ շուտով հավանաբար այլևս չեն լինի դրամական օկրություններ եւ անհատների եւ բիզնեսների համար։ Աർցյոք օրինակ այդ կապը համանափակումներ վերածնելու, կապված նաև բյուջեի ավարտման հետ երևի, հա։ Ա կալիֆորնիան երեկ հայտարարվեց, որ դուրս է եկել ամբողջ Ամերիկայի ամենաբարձր GDP-ով, եւ եթե համեմատեն հենց ամեն 5 բարձր երկիները, մենք Միջին Հիփին ավելի բարձր։ մի խոսքով տնտեսական տերմին է, այո, դա։ Այո։ Ֆինանսապես եւ տնտեսապես միացյալ նահանգների բոլոր նահանգներից հավանաբար ամենա ոչ թե միայն ամենա բարձրն է, բայց նաև եթե Կալիֆոռնիան վերցնեիր որպես առանձին երկիր, նա անցնում էր G7-իով հենց Ամերիկային համ Ճապոնիային։ Շատ լավ էլ են, բայց հարցին շատ լավ չպատասխանեցիք։ Հարցի իմաստը այն էր, որ գուցե ինֆոնդը, որը նախատեսվում էր օգնություններ տալու համար մարտկանցական բիզնեսներին, այժմ ավարտին է մոտենում եւ փաստորեն նահանգները ստիպված են ցածել, որովհետեւ ստիպած չլինեն նաեւ հավելյալ միջոցներ գտնել։ Պատասխանը այնպես թվացի, որտեւ Կալիֆոռնիայի Կալիֆոռնիան բյուջեի պրոբլեմ ցունի։ Մենք այս բանին սերփլասի մեջ ենք so gestation card որ 캘리포니아ի համար հատուկ է դրեմշունի, բայց 캘իֆորնիան այն նահանգներից մեկն է, որը չեր ցանկանում 트րամփի առաջարկը ընդունել, այդ դรามատերված գումարների մի մասը իր ինքը նահանգը դรามատրելու համար։ Նահանգապետը առաջի օրվանից ասել էր, որ սա կախված է թվերից եւ 캘իֆորնիան vercelի հենց 7 օրը ունեցել է Amenatsatsr Covid-ի кейսերը եւ դա շարունակվել է այս վերջի քանի ամսվա մեջ։ So, uh, ինչքան էլ մենք կարող ենք այս ամբողջ տարվա ընթացքում օրենքներ uh, գալ, որ mm -hmm. it, it really didn't make sense։ Ամ mm -hmm. uh, հիշում եմ մի բան, որ uh, այգիները փակ էին, <laughs> երեխաները չէին կարողանան, բայց Կարող է իր գնա էլ փուրում նողանայր, բայց պետք է 6 ֆիթ առանց։ Այս այս բաները you know I mean հա պս խախտվելիս եւ պետք է ինչ-որ դեսփլկի, այս 6 ֆիթ հեռավորությունը պետք է պահպաներ։ Բայց այ այ honest I don't think որ բյուջեի հետ է կապված, այլ կապածը COVID-ի թվերին։ Դա ի մասնակցական կապ է։ Ինչ ասես որ չեն անում, որ որտե՞ղ մարդիկ վակտինացվում, անկամ بيانսեն է համերկ տալի, զանակնկալ եւ մտքի համար parzapas պետք է այդ pastor-ըն վակտինացիան ստանալ։ Այո։ Միացյալ Նահանգների նախագահ Բայդենն էլ ասում է, որ մինչև Հուլիսի 4-ը իր կանխատեսումներով Գրեթա Ուոգի Միացյալ Նահանգների վակտինացված կլինի։ Ինչպեսին են տեմպերը, ըստ քեզ։ Վակտինացման։ Ամ այս պահին Կալիֆոռնիայում 72%-ը ստացել է Gonemexhat vaccination, եւ իրենք տրվել են 40 միլիոն vaccinations։ Ամ կարծում եմ ինչքան ժամանակա անցնում է մարտի գավելի հังգիստեն վակսինեชั่นի մտքի հետ նայev նրանք որոնք համաձայն չեն բարտադրած չէ չե իրենց որ իրենք պետք է անան այսօրվա օրենքի համաշեշտեն որ Ա, նրանք որոնք գնում են աշխատանքի վակսինեชั่น լինա կամ գավչունի վակսինեชั่น եղել էስ թե ոչ ապա маսկ պետք է վերահգնես եւ ամսի 17-ին այդ աշխատանքային բորդը ժողովանելու, որի ժամանակ քննարկելու են եւ դրանից հետո նոր կարող են մարտիկ աշխատանքի վայրում չգրել։ Էլեն, նաեւ խոսենք այն մասին, որ Գերմանիան օրինակ ընդունել է վակցինացիա այսինքն COVID անձնագրի օրենքը եւ մարտիկ ունեն COVID անձնագիր QR կոդով ստուգումը եւ տեսնում են մարդը ստացել է թե չէ ստերմիացիան արդեն դերում մենք մի թուղթ ենք ստանում, որի վրա գրիչով ժանվան է գրված, թուղթը կորցնել, հետըտիքան չտալ եւ այլն, եւս հավանական է, անգամ մեր հայրերը օրենքը շրջանցում են, օրենքը խախտում են այդ թուղթը անձնական կապերի միջոցով ձեռք բերելով, անգամ գիտեմ որ հայտմի է գումար կա դրա համար նախատեսված որքանով է օրինակ այդ թղթի մեխանիզմը աշխատող։ Ինչու կամ ինչից ելնելով մենք ճունենք այդ անցնագիրը։ Նախ եւ առաջ դա միայն հայ համայնքի հետ չի, ամբողջ Ամերիկայով։ Մարտիկ, մարտիկ, այո։ Մմ մարտիկ կամ որ բնվել են հենց աշխատանքի վայրից հազարավոր այդ քարտերը գողանալուց այս պահին գիտեմ որ 캘իֆորնիան ստեղծում է verification system, որը online system է լինելու, բայց այդ passport ունենալը verification-ի այս պահին նահիտ արվել է որ դա դա չլինելու եւ ինչ որ վստահության system է լինելու։ Շատ լավ։ COVID-19-ի ցակման հավանական վերաբերյալ նաեւ կխոսենք, հատկապես որ Biden-ը ցանկանում է որպեսզի ուսումնասիրվի հավանական է թե ոչ, որ Ուհանի լաբորատորիաներս պես ու մա էստեղծվել այս մասին արդեն կարճատավ դատարից հետո Բարելույս հայերեն շարունակում բան armenian-ի եթերում սիրելի հեռուստադիտողներ հիշեցնեմ որ այս օրվանից հունիսի 15-ից 캘իֆորնիայում вороշ ժամանակակարգներ վերանոմ են կապված covid-19-ի հետ եւ այլևս կյանքը դառնում է գրեթե նորմալ Աllan խոսում ենք այն մասին, միջև գոբաստը, որ հավանական է, որ COVID-ը արեստացին վիրուս է եւ նախագահ Բայդենը հրահանգել է որպես հատուկ խումբ ֆաստորեն հետեւի եւ պարզիթը Ուհանուց այն դուրս եկել թե ոչ։ Ըստ կես, որքանով է հավանական, որ դա արեստացին է։ Եվ երկրորդ թերթին, ինչպես կարելի է, པարզել, որ դա լաբորատորիա է միացած է, թե ոչ։ Կարծում եմ՝ մի բան, եթե սովորեցինք այս վերջին տարին, որ եթե դա քո աշխատանքը չէ, կարծիքն չես կարող ունենալ։ Դե ամեն դեպքում որ քարակերտը կարող է։ Ես ես չէ ոչ, կար եթե ես սայենտիստ չեմ, չեմ կարող կարծիք ունեմ մի բան նա ասին որ լաբորատորեայի մեջ էլ են ուղի ու պրիմիտիվ հաշգան, այո, բայց օրինակ կան բազмаթիվ ֆիլմեր, լրագրողական նյութեր, անգամ այնպեսի հերոստալիկոն ռեպորտաժ պատրաստած, թե ինչպես էլ ողզում որ ամերիկացի ինչ որ փորձագետ է աշխատած իրում այդ լաբորատորիայում, որից հետո նրան սփանում են եւ այլն։ Իհարկե դա բամբասանքի ժանրի ծվերացելու համար ա չփորձենք նոման բաներ քննարկել, բայց եթե այդ փաստերը համադրենք, ապա գուցե հավանական է։ Ես yes, համաձայն եմ, որ նա ստեղծել է այդ yeah. ուզումը ստեղծել այդ թիմը, եւ չեմանում դրա պատասխանը yeah. ինչով ին, է փոխելու մեր կյանքը, uh -huh. բայց իմանալով որ այս կոവിഡ്ը ունի վարիանտներ, հուսով եմ, որ եթե ինչ որ մի բան դուրս գա այդ ստարի զիմիջից, նայ վարիք կտա, որ ճիշտ բուժվի այդ մնացած վարիանտները, որը կոവിഡ്ի մեջ են։ Բայց կարծիք չեմ կարող ասել, որ դա ծղակների վերաբերյալ ունե՞ք արդյոք կարծիք, եւ եթե այո, ապա ինչ կա հիմա, որ կարող ենք մենք օրինակ խորտալ մեր հետեւորդներին։ Երկու երկու բան LA County-ն, եթե մարտիք դրանց մորգեջը different արել, տան մորգեջը different արել օրեկանից ծրագիր ունի, որը հը մեր 100%-ով կարող է փակել, եթե իրենք աշխատանքնային գործրել կամ չեն չեն աշխատում COVID-ի ժամանակ, իհարկե կարող են զանգահարել 211-ը դեղ կապնվել այն գրասենյակի հետ, որ դալիս է, եւ երկրորդը, որը federal ծրագիր է, այն մարդիկ նորից, որոնք ֆինանսական ինչ-որ խնդիր ունեն COVID-ի պատճառով, ամ ամսական 50 դոլար դեպի իրանց internet service-ը կարող են վերցնել capchni.org service-ի հետ են կարող են գնալ getemergencybroadband.org այդ package-ը վերա դրասնալիա եւ դեղամիջոցների հետ կապված միացալ նայնելու modern-ն եւ phis-ը շահունակում են գործել johnson and johnson-ի ճակատագիրը ինչ տեղի ունեցավ ունենք այդ մասին տեղեկություն Johnson and Johnson շարունակում են օգտագործել դե. Ի... կարծոք մեծ կոչք կա որ գոնե քանի ՜անցն, որ մեր վակսինի քանակը շատ մեծ է տալ այն երկներին որոնք այդ առիթիչուն են հիմնականում Johnson & Johnson-ի համար որտեղ ինքը մենակ մեկ հատ դոս է ավելի հեշտ է տալ այն համայնքերին որոնք Ը, և, ավելի քիչ եկամուտ ունեն որտեվ չանցերը որ իրենք հետ կգնան երկրորդ շաթի շատ ավելի քիչ հաստարին ցուսատալի։ Այ վիրուսի ուժգնության հետ կապված քննարկումներ կան մասնագետներից, որ երբ վարակը ինչ որ ժամանակ է անցնում, կորցնում է իր, չէ, ուժգնությունը, այնպես ինչի ազդեցությունը ինչպես առաջին փուլում է։ Ըստ ծես էլեն արդյոք կա նման միտում, նման տենդենս, եւ արդյոք օրինակ մահացությունների թվով մենք դեռ շարունակում ենք հարավաշատար մնալ, հարավաշատարներից մեկը։ Ա մա յetztի շտ հարց հասկացա հարցը, նրանք քանակը մահվան, ı mean at this point մանավան Կալիֆորնիայում էս չնչին է, եւ դա ցույց է տալի, որ այդ վակսինեյշնի փաճառով է որ միանգամից կչացել է, մադեռնան է եւ ෆայզերնել ամիսներ առաջ շեշտել են, որ կարող են նորից բայց vaccination լինել, բայց 100% անոց ոչ մի բան լուրջ չեն գրի այս բանը։ Այեն վերջերս էս վերադարձել Հայաստանից, ինչպես իրավիճակը COVID-19-ի հետ կապված այնտեղ։ Ահա ասեմ, որ զգում էին որ COVID չկա Հայաստանում, մի քիչ էր տարօրինակ էր զգացողքը, ամենտեղ բաց էր, մարտիկ маսկա չեն հագնում, կարող եմ ասեմ մի մի այն տեղերը որ տեսել եմ բանկերում է այս ստիպում էին մարտիկ դիմակ քրեն նաև քաղաքական ինչ որ շենքեր, բայց այդ մտնելու պահը իմանալով թվերը սկզբում շատ մտահոգիչ էր, բայց գիտեմ որ այս պահին այդ phase rev test-ի պատասխանը մոտ 2.2% է Հայաստանում, so կարծում եմ իրենց ստացան ոչ մի herd immunity, որ այնքան մարդերը հիվանդացել եվ, ա, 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 եվ, եւ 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 ցավակերտի շատ մահեր են ունեցել բայց ıskapais ոնց որ կոവിഡ് չկար հայաստանում ներսը դուրսը մարդիկ շատ շատ ումեդ խոսում են կամ ստացել էին արդեն կոവിഡ്ով անցել էին so ընդ համար է իմունիզմ։ Իսկ նկար արդեն։ Եվ վերջումենեն խոսենք նաև այն մասին, որ 15 հայ ģերեվարված զինոր վերադարձավ Հայաստան, հայտարությամբ հանձեկավ եւ միացել նագդերի պետ քարտուղարը եւ եվրամիություն ռեկավարը։ Այս դեպքում ինչ պետք է արվի այժմ այս փուլում, որ ողջ քերիներին կարողանանք վերադարձնել և արцоգ այն տرامավանությունը որ ղերիները վրա դառնում են ինչ դիմաս, mm -hmm. ճավ, որ բանի դիմաց ըը չէ որ մենք տվեցինք այդ քարտեզները ըը և ես չգիտեմ այլևս որեւե բան ունենք տալու և եթե ինչ որ բան տրվում էր ապա քուցը այնպես լիներ բանացումները որ բոլոր ղերիների վրա պատճառով այսինքն այդ տرامավանությունը որ ինչ որ մի բան պետք է տանք որ նրանք վրա դառնան կարծում եմ իրենք negotiation-շինցի մեջ են, են ամերիկան շատ-շատ մեծեր ունի տանելու եւ առիթունի կամ անձամբ կարծիքս է որտեւ երբ որ նայում ենք հենց ռուսաստանի գեծվածկը այս պահին եթե ամերիկան չփորձի ոչ թե մնակ գերիների հարցը այլ այդ ամբողջ խաղաղության եւ շրջանի հարցը ոգնի եւ լույսի իրա համար է շատ մեծ կորուստ negotiations image կարծում եմ մանավանդ 1-ին որը Ալիևի նամակն է եւ Էրդոգանի նաման դիկտատորներ են Ա, դու նորմալ քաղաքական կերպարի հետ աշխատում ես պատասխանը չեմ կարող ունենալ իհարկե իմ համար ոչ թե միայն հայլ այլ նաեւ ամերիկացի Ա,

հասարակության արտաքին գործերի նախարարությունը իհարկե չգիտենք, ով արտաքին գործերի նախարարությունից որովհետև չգիտենք ով է այս աշտոնը զբաղեցնում, աշտոնակատարի, բայց հայտարությունը տարածել այն մասին, որ սա վտանգ է, սա ուժի է, ցուցադրում է եւ մեր պետության ճամանների համար սա ռիսկային է а туինչպես ас дитарку այս երկու բրնապետերի Աից դեպի Շուշի եւ այնտեղ Էրդողան իդեպ խոսում է ասելով որ 30 տարի հետո պատմական ճշմարտությունը վերականգնվեց եւ այժմ Հայաստանի հետ խաղաղության ժամանակն է ես չեմ կարծում որ Հայաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի ազ, հետ կարող է ինչ-որ խաղաղ հանդիս ապրել դա իմ համար Երբ նայում ենք իրենց շարունակ քայլերը, շուշի հետ կապված շատ մտահոգված եմ, ինչպես նաև այդ ամբողջ Սյունիկի border tradition-ի սահմաններին, ես ինքս անձամբ առիթ եմ ունեցել գնալու, ուզում եմ իմանալ կով տեսնել համ ճանապարը, համ այդ գյուղերը Ամ ասամ ճանապարը իմ համար շատ-շատ մտահոգիչ է որտեվ չես իմանում որտեղ է Հայաստանը սկսում Ադրբեջանը Ադրբեջանը սկսում եւ ճիշտ է ինձի հա ասվում էր այնտեղ որ մենք միշտ էլ սենց ենք ապրի կարող ենք մի քիչ հեռու են եղել ես դա չեմ համարում ինչ-որ նորմալ անվտանգ բան որտեվ սերկումստանսը փոխվել եւ իրենք տարիներ շարունակ իրենց ծրագիրը ներկայացրել են Մանավան Թուրքիան, որ իրենք այդ ներկ, այդ ամբողջ region-ը ուզում են դարձնել դա, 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 իրենց բանի տաքսո եւ ինչ որ ճիշտն է, երբ որ նայում ենք Էրդոգանի ասածներին տարիներ շարունակ, ինք երբեք չի ասել մի բան, հենցա չի արել։ So ինք ինքս համար այս ինչ որ հիմա խաղաղության ըը ինչ որ խաղ է, որ պիսի հանդգստացնի եւ նայելով հենց որ իրենց հենց այդ յունիկի region-նում արդեն սարկում են իրենց առանձին ճանապարը իմ համար շատ մտահոգիչ է որ you know միёр շատ շուտոր կարող է իրենց փոքր մասնիկը այդ մեր ճանապարով վերջացնել եւ մենք կորցնենք access այդ գյուղերը շնորհակալություն են եւ շնորհակալություն որ քիչ վտիճիկ մեսի ձեր մտահոգություններով Կարճատոտ աթերի ժամիչապես հետո մենք շարունակենք եթերը մնացեք բարելույսների հետ